Aprilie 4-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա շարունակում են ազդել հարավարևմուտքից ներթափանցող արևադարձային տակոթային հոսանքները։ Սակայն ի տարբերություն վերջին 5 օրերի, դրանք վաղվանից սկսած արդեն կսկսեն փչել միջերկրական ծովի շրջաններից իրենց հետ հանրապետության առանձին շրջաններ բերելով որոշակի խոնավություն։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ այս պահին հանրապետության առանձին հատվածներում առկա է որոշակի անպամացություն։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետության մեծ մասում կդիտվի առանձտեղումների եղանակ։ Միայն առանձին շրջաններում օրվա ընթացքում հնարավոր է թույլ կարճատև անձրև, օդի ջերմային ֆոնում դեռևս էական տատանումներ չեն կանխատեսվում։ Շիրակում սպասվում է առանձտեղումների օր, գիշերը մարզում սպասվում է 1 աստիճան ցրտի 4 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 17 աստիճան տաք է։ Կոտայքի մարզում կդիտվի փոփոխական անպամացություն, առանձին բնակավայրերում կարճատև անձրև, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 4, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 9, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։ Կարճատև անձրև է հնարավոր նաև Գեղարքունիքի մարզի առանձին հատվածներում։ Գիշերը մարզում կանխատեսվում է 1 աստիճան ցրտի 4 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 15 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է փոփոխական անպամացություն, սակայն տեղումների հավանականությունը փոքր է։ Լոռիում գիշերը սպասվում է 1-ից 6 ցելեկը 16-ից 20, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 5-ից 10 ցելեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Արագածոտում տեղումներ չեն լինի, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտի 4 աստիճան տաքություն, ցելեկը 13-ից 15 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը պետք է սպասել 7-ից 10 ցելեկը 18-ից 22 աստիճան տաքություն։ Օր առանց տեղումների կանցնի նաև Արարատյան դաշտում։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 8-ից 11 ցելեկը 23-ից 25, Արմավիրի մարզում գիշերը պետք է սպասել 8-ից 11 ցելեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Վայոց Զորում առանձին հատվածներում օրվա ընթացքում հնարավոր է թույլ կարճատև անձրև, լեռնային գոտում գիշերը սպասվում է 0-ից 4 ցելեկը 13-ից 15, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 11 ցելեկը 23-ից 25 աստիճան տաքություն։ Կարճատև անձրև է հնարավոր նաև Սյունիքի մարզի առանձին բնակավայրերում, հովիտներում գիշերը սպասվում է 9-ից 12 ցելեկը 22-ից 25, նախալեռնային հատվածներում գիշերը 1-ից 6 ցելեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանձտեղումների եղանակ, գիշերը կանխատեսվում է 9-ից 11 ցելեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։